21 տարեկանի բժշկական ինստիտուտի ուսանող, ուսանողական ջոկատների կազմում մասնակցեցի Շուշիի ազատագրմանը եւ հետագայում ավելի ուշ նաեւ երկնիկների կազմում Մարտակերտի շրջանի եւ Ղարաբաղի հյուսիսային հատվածի ազատագրման գործողություններին։ Արցախյան առաջին պատերազմի մասնակից այժմ ամերիկաբնակ բժիշկ Ալբերտ Պողոսյանն այս պատերազմի առաջին օրերին կրկին շտապել է հայրենիք՝ բարեգործական նախաձեռնությամբ, բժշկական եւ հումանիտար մեծականակ օգնություն հասցնելով բանակին։ Վերջին դեպքերի շրջանում ամբողջ հայ ժողովուրդը մի մարդու նման ոտքի կանգնեց օգնելու հայրենիքին, առանց հաշվի առնելու սպիտակների, սևերի, բոլշևիկների, քարմիրներին եւ այլն, ժողովուրդը մի ահամուր ոտքի կանգնեց օգնելու։ Եվ այն հակասական ինֆորմացիան, որ ես եւ իմ ընկերները ստանում էինք օգնության վերաբաշխման, տեղաբաշխման առումով, անհանգստացնելու տեղիք տվեց, եւ ես ինքս որոշեցի անձամբ գալ եւ զբաղվել այն օգնության վերաբաշխմամբ, որը հասնում էր Հայաստան։ Դա եղել է հիմնական նպատակը այստեղ հասնելու։ Ալբերտ Պողոսյանը թյուրիմացություն է որակում պարտության մեղքը ժողովրդի, բանակի ու անհատների վրա գցելու փորձերը։ Պետք է ուղղակի նայել փաստերին, ինչ է տեղի ունենում մեզ հետ եւ ինչու տեղի ունեցավ։ Ես ինքս անձամբ որևէ տեսակի հեղափոխության դեմ եմ, իրականում կարող եմ ասել, որ երիտասարդ տարիքից ծանոթ լինելով հեղափոխական կազմակերպությունների կամ կուսակցությունների, ոչ մի հեղափոխություն ոչ մի նորմալ բանի երբևէ չի բերել, եւ մենք հիմա ճաշակում ենք սրա արդյունքները, ինչի, որովհետեւ ցանկացած երկրում, եթե կա փոփոխություն, այն պիտի լինի օրինական հիմքի վրա, այնինչ այսօր քարոզվում է, մեղադրվում է բանակը։ Աբսուրդ, ուրիշ բառ ես ասել չեմ կարող։ Մենք չենք սովորում մեր պատմությունից ցավոք սրտի, եւ մի ալիքից մյուսին փոխվելով փորձում ենք մեր տեղը գտնել կամ հաստատել, առանց հասկանալու, որ պետք է լինեն ազգային արժեքներ, որ մենք պետք է լինենք հայամետ, այլ ոչ թե արևմտամետ, ռուսամետ, թուրքամետ, ես չգիտեմ ինչամետ։ Մենք պետք է լինենք հայամետ։ Մեր պատմությունը միշտ ապացուցել է եւ մեր ժողովուրդը տուժվել է, այսպես անվանենք, անհայրենիք դավաճաններից, ում համար կարևոր չի որտեղ է ապրում, ինչ է անում։ Ապրելով Ամերիկայում, ես եւ իմ ընտանիքը, իմ ընկերները, մենք բոլորս ապրում ենք Հայաստանի հետ։ Ես չեմ պարծենում, որ ես ապրում եմ Ամերիկայում, բայց ես պարծենում եմ, որ ապրում եմ Հայաստանի համար։ Իմ զավակները խոսում են հայերեն, ապրում են Հայաստանի համար։ Լավ կյանքից չի, որ մենք ապրում ենք արտասահմանում։ Գնացել ենք, որովհետեւ այս երկիրը չի գնահատում իր արժեքները, չի գնահատում այն մարդկանց, ում վրա հարյուրավոր, հազարավոր դոլարներ կամ մեծ գումարներ է ծախսում, եւ առ այսօր, եւ քանի մենք թշնամի ենք մանգալիս ուրիշների մեջ, փորձում ենք մեղադրել ուրիշներին փոխարենը պատասխանատվություն վերցնելու մեր արարքների համար, մեր ճակատագիրն ու մեր վիճակը պիտի կրկնվի, ինչպես եղավ սայնց 100 տարի առաջ, եւ չեմ ուզում ասել, որ 100 տարի հետո էլ նույնը կլինի, որտեղ հավատում եմ վաղվա ապագային, հավատում եմ, որ մեր երկիրը ավելի լավն է լինելու, վերջապես ինչի, եթե կարող ենք օտար մեխանիզմների մեջ լավագույն ոսկե մաս կազմել, մեծացնել, ուժեղացնել, հարստացնել այդ երկրները, ինչու չենք կարող անել մերը, որովհետև չունենք գլուխ, որովհետև չունենք հավաքական միտք, չունենք համախմբվելու ունակություն միգուցե, պետք է սովորել դաս քաղել։ Հրադադարի երրակողմ համաձայնագիրը, որը հաճախ որակում են կապիտուլյացիայի փաստաթուղթ, նա համարում է քաղաքական պարտություն։ Սա մեր պատմության ամենաամոթալի էջերից եւ ամենացավագին ստորագրված փաստաթղթերից մեկն է։ Ինչ վերաբերվում է կապիտուլյացիային, կապիտուլյացիան իհարկե վերաբերվում է միայն այս իշխանություններին, իշխանություններն էին, որոնք ենթարկվեցին կապիտուլյացիայի, այլ ոչ բանակը եւ ոչ ժողովուրդը։ Իշխանությունների վարած անպատասխանատու քաղաքականության հետևանքով քանդվեցին բոլոր ինֆրաստրուկտուրաները։ Ես մի գուցե մի քիչ ավելի մեծ ծավալի բան եմ ընդգրկում այս հարցի մեջ, բայց հաստը նրանում է, որ մենք կործանեցինք, կամ այս պատերազմը կործանեց, կամ տվյալ որոշումը կործանեց բանակային ինֆրաստրուկտուրան, որի վրա 25 տարի առնվազն աշխատանք էր արվել։ Վերջին հաշվով կապիտուլյացիան, նորից եմ կրկնում, վերաբերվում է մեր քաղաքական ղեկավարությանը, քաղաքական էլիտային, որոնք որ անցկացրեցին այդ բանակցությունները, բայց ոչ երբևէ բանակին եւ այն զինվորներին ու այն տղաներին, որոնք դեռ սահմանին կանգնած են ու հավատում են, որ ինչ-որ մի բան լինելու է։
Նախկին ազատամարտիկը վստահ է, սա մեր վերջին պատերազմը չէ, ու հայ ժողովուրդը պետք է պատրաստ լինի նոր պատերազմի համախմբմամբ ու հաղթանակին միտված լուրջ քայլերով։ Զարուհի Դիլանյան, Գևոր Քարությունյան, 168 ժամ։